Thank you.
հասնելներ գոն կուզանամ սիրով հրավիրել հեսա Արսենին և հարս գոհարի մերը սեկսույթի ջերմ ու բացրեց ամրիներ գո հրավիրում ենք սրա Հատավելի բարձը չեր երը սարպարեն Հարգելի հալակազյաններ ճան մեր հարսի ծրող մեջը, հարգու պատիվ ձեզ, ձեր կերաց, ձեր աչկը թորդուստին։ Իրոք երսոր ձեր միանքի ամեն է ժերջանի կամենահորդ։ Thank you.
Thank you.
Bravo, bravo. Jaz bi rekel, da je to, ajo.